այո, այստեղ կա սեփական իշխանության անպարունակ ձախողման խոստովանություն։ Հիմա թե ես կարող եմ ենթադրել, որ դու այդ մարդկանց հետօրինակ իրաց թալանից փայ է ստացել եւ նրանց դեմոնիզացնում ես միայն ընտրությունից ընտրություն հասարակության քվեն կողոպտելու նպատակով։ Ամեն դեպքում իմ մոտ հաստատուն տպավորություն է ստեղծվում, որ Նիկոլ Փաշինյանը հրաժեշտ է տվել բանականությանը, ողջ ամբողջությանը եւ մի սկավառակ է պտտում, որը առնվազն կարող էր աշխատել 2018-21 թվերին, բայց հիմա արդեն հասարակությունը հասկացել է, որ 7 տարում Փաշինյանը նախ ոչինչ չի արել, գոյություն ունեցած այո ինչ-որ թալան հետ բերել ուղղությամբ հերիք չի, կողքին հայտնվածները իր արդեն եկան կոռուպցիոն սկանդալների մեջ են, որ հներին անդադ դրա մեջ մեղադրել, օրինակ հենց այդ նույն օրը, ես չգիտեմ իհարկե կեդերը, որ կրում էր Արեն Սիմոնյանը իրականում ինչ արժեն, հիմա իմ հոգուն մեղք չեմ ուզում վերցնել, պնդում անել, բայց մի շարք օգտատերեր կարծես թե գրում էին, որ միայն Արեն Սիմոնյանի կեդերը ոտքի $1100 արժեն։ Համապատասխան կայքում նույն կեդերը ցուցադրել չկա իշխանության կողմից, բայց միայն Արեն Սիմոնյանը չի, մենք լսել ենք, չէ, իշխանության գործող իշխան, այսպես կոչված հեղափոխական օլիգարխիկ կայֆերի մասին ամեն օր չասեմ, բայց շաբաթ չկա, որ մամուլում աղմկոտ բացահայտումներ չլինեն։ Հիմա այս ֆոնին Նիկոլ Փաշինյանի ելույթը կներեք կարող է համոզիչ լինել թերևս միայն իրեն հավատարիմ այդ զոմբիների փոքրաթիվ բանակի համար, բայց ելույթի մեջ մի հատ ուրիշ վտանգավոր բան էլ կար։ Այո, խուճապ կար, այո, հիստերիա կար, բայց նաև կար ցուցում իրավապահ մարմիններին։ Նաև կար ցուցում իրավապահ մարմիններին, եւ ես վստահ եմ, որ Գյումրիում ընդդիմադիր թեկնածուների եւ նրանց թիմերի դեմ կոշտ միջոցներ է կիրառվելու։ Արդեն կան ինչ-որ նշաններ, հիմա առայժմ ես չեմ խոսի դրա մասին, առիթը կգա դրա մասին եք խոսեմ։